Հայտ է, որ այստեղ կա համաձայնեցված գործողություններ։ Ակնհայտ է, որ Թուրքիան իր ներկայացվածությունը ռազմական ապահովեց Դամասկոսի և Թեհրանի հետ համաձայնեցվածությունների արդյունքում։ Աստանային բավական ակտիվ քննարկումներ է կրում, և Թուրքիան օգտվեց այս իրավիճակից։ Եվ մենք հիմա տեսնում ենք Թուրքիայի ակտիվ ներքաշում Սիրիական հակամարտությունում առանձին արդյունքներում, Իդլիբում հատկապես, որը եղել է Ռուսաստանի, Իրանի, այդ թվում նաև Սիրիայի համաձայնեցվածության հարցում։ Ակնհայտ համաձայնեցվածություն կա, պայմանավորվածություններ կան, իսկ հետաճայի… Ինչո՞ւ գնացին դրան։ Սիրիան, Թուրքիան։ Թուրքիայի համար առաջին խնդիրը, գլխացավանքը դա քրդերի ակտիվացումներ Սիրիայի տարածքում, և եթե թուրքերը գնացին նման լուծման, այսինքն ներխուժեցին Իդլիբ, խնդիրը միանշանակ քրդական դյուզիզում գտնվող Աֆրինի նկատմամբ ճնշումներն են, և գտնվելով Իդլիբում նա կարողանում է նաև փակել ամբողջ 4 կողմը, և Աֆրինը հայտնվում է մեկուսացման մեջ, քրդաբնակ Աֆրինը։ Իսկ մենք գիտենք ռազմական գործողությունների ընթացքը ցույց էր տալիս, որ քրդերը սկսելով իրենց այդ հաղթարշավը Սիրիայի հյուսիսարևելքից, աստիճանաբար գալիս էին դեպի արևմուտք, որպեսզի միանային Աֆրինին։ Եվ թուրքական ներխուժումը, հատկապես Ջարաբլուսի հատվածից Սիրիա, կարծես չեզոքացեց այդ միասնությունը, իսկ մտնել Իդլիբ, արդեն Հաթայի հատվածից Թուրքիայի, այսինքն արևմուտքից, նշանակում արդեն Աֆրինի վրա կենտրոնանալ և հնարավորություն չտա, որ քրդերը էլ ավելի ակտիվ գործեն, հատկապես Սիրիայի հյուսիսում։ Իսկ դա, գիտենք, ինչ վտանգներով ելեցում Թուրքիայի համար, ունենալ տարածքներ, որոնք վերահսկում են քրդերը Սիրիայի, իսկ Սիրիայի քրդերն էլ, գիտենք, PKK-ի ազդեցության տակ են գործում։ Այսինքն նրանք բարզանիական քրդերը չեն, նրանք թալաբանիական քրդերը չեն, այլ դրանք Քուրդիստանի աշխարհական կուսակցության կարծես թևն են, և նրանց ակտիվությունը, գիտենք, Թուրքիայում ահաբեկչական կազմակերպություն և դրադեմ պայքարեր մղում, առավել ևս դրա ակտիվությունը Սիրիայի հյուսիսում և նրանց կողմից վերահսկող տարածքների իրողությունը արդեն, դա սպառնալիք է Թուրքիայի համար, որովհետեւաբար նաև Թուրքիան ակտիվացնում է նաև ռազմական, առարկայական ներկայությունը Սիրիայում։